Շատ լավ, շնորհակալություն պարոն Թորոսյան, ձեր գնահատականը տեսակետը հայտարարված Տիկին Մանասյանը նշեց, սա գործադուլ չի կարելի անվանել, այդուհանդերձ նաև որքանով էին արդարացված հիմնավոր վարորդների պահանջները եւ քաղաքապետի արձագանքը, քաղաքապետարանի արձագանքը։ Ես կարծում եմ, որ իհարկե արդարացված են պահանջները, բայց շատ 100%-ով համաձայն եմ Տիկին Մանասյանի ասացի հետ եւ առհասարակ կարծում եմ, որ սա կառավարչական խնդիր է, որ մենք առ այսօր իհարկե պետք է աշխատողները իրենք իրենցով նախաձեռնեն այդ արմյությունների ստեղծումը, եւ բայց մենք եկեք պրակտիկ տեսնենք, որ երկար ժամանակ մեր պետության մեջ, հա, արմյություններ գործել են, բայց փաստացի իրենց դերը չի գնահատվել, իրենք միգուցե շատ ակտիվ ամենեն հարգանքով չեն եղել, չեն երևում, հա, որ այսինքն չեն կազմում ընթացիկ պրոցեսների մի կարևորագույն մաս, որը որ ես հույս ունեմ, ես սխալվում եմ, բայց ամեն դեպքում կոնկրետ համայնքապատկան կառույցներում դա միանշանակ պետք է փոխել, եւ 100% մենք հիմա կնախաձեռնենք հավականու մեջ այդ ընթացքում, որ անպայման բոլոր ՓԲ-ները և հենց բուն քաղաքապետարանի արմյությունները էլ ավելի ակտիվանան։ Մարդկանց մեղքն է և նաև մեղքը չէ, որ իրենք չգիտեն ամբողջ ընթացակարգերը։ Դրա մի անգամ շատ լավ է, որ հենց արմյությունը գրել է, որ դուք այս իրավունք ունեք մայիսին և կարող եք ստեղծել ձեր միությունը, բայց երբ որ մենք կատարվում էր իշխանապողություն, մենք ինչի համար էր դարվում, որ համակարգային լուծումներ և փոփոխություններ լինի։ Փաստորեն առ այսօր գործատուներին ձեռնտու չէ նաև պետական, նաև համայնքային, որպիսի լինեն անկախ արմյություններ, իսկ անկախ արմյություններ պետք է լինեն, և այն մարդիկ, որ վարորդները, իրենց համար դժվար է, հասկանում եք, ստեղծել նման մի բան, և իրենք այո չիմացության միգուցե պատճառով գնացել են այդ քայլին, կհորդորեի, որ այն ազատված աշխատանքից վարորդները, որ կան, իրենց անպայման հետ վերականգնեն աշխատանքի, և նաև նշենք, որ արդարացիորեն պայմաններ կան, իհարկե ընդեղ կա ուրիշ իրավիճակ, մարդիկ գումարային գոյություն է ունեցել մի համակարգ, ՎԱՏ, որտեղ և ներկա իշխանությունը, տեղյակ եղել համակարգից, չէ, որ կան ինչ-որ կանխիկ գումարներ, սև շրջանառություն, հիմա այդ համակարգը կտրուկ փոխվում է, մարդիկ, ես չեմ ասում, որ դա լավ համակարգ էր, կամ վատա, որ փոխվում է, շատ լավա, որ փոխվում է, մարդիկ լրացուցիչ ինչ-որ եկամուտներ ունեին, իրենք ուրեմն այդ եկամուտներից զրկվում են, ինչը լավա, որ մենք անցնում ենք ամբողջությամբ ուրեմն ոչ կանխիկային վճարումներին, հա, բայց միևնույն ժամանակ հարցերը, խնդիրները, պայմանների փոփոխություն չի տեղի ունենում աշխատանքային, աշխատավարձերի վերափոփոխություն չի ունենում, և նաև նույն սովորական քաղաքացի են մեր վարորդներն էլ տեսնում են ինչ-որ շռայլ ծախսեր տարբեր ուղղություններով, հիմա չմանրամասնեմ, հետևաբար հարցը առաջանում, եթե այդ գումարները ավելանում են, արդեն օֆիցիալ համայնքային բյուջե, օրական մոտավորապես 5 միլիոնի չափով, ինչու դա հենց չեն ուղղվում թեկուզ իրենց հարցերի բանը, հա, հարցերի կամ խնդիրների թեթևացմանը նաև, և առաջանում է ինչ-որ մի սպոնտան շարժում, որը որ իհարկե պետք է մի անշանակ նման շարժումները անցկացնել և նման բողոքները անցկացնել Տիկին Մանասյանի ասած եղանակով ստեղծել արմյություն։ Քաղաքապետը շանտաժ է սովորակում, արդյոք իսկապես շանտաժ է։ Ես տեսեք, ես հիմա որ ես կարծում եմ, որ նման կերպ դուրս գալ և ամբողջ քաղաքը պարալիզացնել միգուցե սխալ է, բայց նման հարցեր, այս հարցը երեք չծակեց, չէ, այսինքն ես վստահաբար տեսնում եմ, որ քաղաքապետարանի կողմից տարբեր մակարդակներով անտեսվել է երկար ժամանակ, ուրեմն այդ մարդկանց պահանջը կամ իրենց հետ չեն խոսացել, կամ կարող է խոսել են, լավ չեն խոսել, այսինքն կառավարումը դա ինչ-որ պահիտակ հստակ սենց ինչ-որ կտրուկ քայլերով հեռացնելով և պատժելով չի կառավարումը, ընթացիկ ինչ-որ մի գործընթաց է, որ դու անպայման պետք է հետևես, հասկանաս ինչ է կատարվում, մարդիկ տեղեկացված չէ, ես նույն հիգիենիկ պայմանների մասին դեռ մի տարուց ավել ավականու առաջին նիստերից մեր գումարման ժամանակ ասել եմ, ինձ խոստացել եմ, որ հարցը կլուսի, ի դեպ այդ հարցը շատ դյուրին լուծվող ուղղակի
վերջնակետերում ամեն գծի պետք է տնտեսվարող սուբյեկտների հետ քաղաքը պայմանավորվի, ոչ թե վարորդը վիզը ծրի գնա ստեղից ընդեղից խնդրի, որ ինչ-որ մտնի իր կարիքները, բայց քաղաքը հենց լուծի տեղում գտնվող, ես գնացել եմ, տեսել եմ, ամենտեղ լուծման հնարավորություն կա։ Դա է, այլ հարցեր են, նաև պետք է համադրել, մի հատ հասկանալ, մենք այդ քննարկումները անպայման կանենք, կասկո օսագո, այսինքն եթե մեքենան վնասվում է, իհարկե չի կարելի թողնել, որ վարողը, վարորդը լրիվ, եթե իր մեղքով է արվել, ասենք թե ինչ-որ մի վնաս է տրվել տրանսպորտին, այդտեղ ինչ-որ եղանակներով պետք է ճիշտ լուծում առաջարկել, բայց միևնույն ամբողջությամբ թողնել վարորդի պատասխանատվության վրա, ենթադրենք ինչ-որ քարով միտեղից ապակին ջարդվեց, այդ ապակին մանի շատ թանգ է, բայց այդ մարդու աշխատավարտից է պալու, շատ դետալային քննարկում է պետք, բայց կոնցեպտուալ ամենագլխավոր հարցը արմիությունների կայացումն է, անկախ արմիությունների կայացումն է, որը այդ մարդիկ ներկայանալու, ներկայացնող իրենց շահերը, ընդհանուր շահերը ներկայացնող մարմին ունենան։ Շատ լավ, պարոն Թորոսյան, ամեն դեպքում դուք եւս նշեցիք, քաղաքապետը 3 հարցազրույց էր տալիս եւ նշեց, որ հիմնական խնդիրը կտրվել են սև եկամուտներից։ Միաժամանակ նշեց, մրցունակ աշխատավարձ են ստանում, առողջության ապահովագրությունից են օգտվում, բոլոր խնդիրները, որ բարձրաձայնվել են, սկսել են լուծումներ ստանալ։ Մրցունակ աշխատավարձի մասով ստեղ քննարկվելի է, որտեղ այդ մարդիկ ընթացի, այսինքն ինչ են իրենց խոսք տվել միջև այդ մարդիկ ասում մեզ խոսք են տվել բարձրացում։ Հա, պետք է այդ ամեն ինչը համադրել, հասկանալ։ Ես չեմ կարծում, որ նման աշխատանքի համար աշխատավարձը, չեմ էլ ասում շատ ցածր է, աշվի առնելով մեր սոցիալ-տնտեսական վիճակը, բայց միևնույն ժամանակ առհասարակ, եթե ընդհանուր տեսնենք ինչ է կատարվում պետության մեջ, մեր երկրում, այս ամբողջ թանկացումները եւ այլն, այդ գումարները հնչում են, որ բարձր են, բայց իրականում շատ ցածր են։ Եվ պետությունը ինքնին չի գեներացնում եկամուտ, մենք պարտքով ապրող պետություն ենք, մենք հիմա շատ վատ վիճակում ենք էլի տնտեսապես, եւ ամեն ինչը թանկանում է, մարդիկ էլ իրենք իրենց հաշվին են շատ հարցեր լուծում, երբ որ գից են դուրս գալի։ Երեք ասում էին մարդիկ, գնահատականներ էին տալի, որ իրենց աշխատավարձից գրեթե համարյա 80 կամ 100 հազար դրամ իրենք ծախսում են զուտ իրենց աշխատանքային օրվա օրերի ընթացքում։ Այդտեղից էլ եթե իրանց ստացած գումարից հանում ես, այդպես տենց մի շատ մի մեծ աշխատավարձ չի, առավել ևս, որ աշխատանքը բավական դժվար է եւ շատ պատասխանատու։ Շնորհակալություն Տիկին Մանասարյան, եթե լրացում կա, խնդրեմ։ Այո, իրական աշխատավարձերի մասին խոսել, դա 200 000 դրամ է կամ 400 000 դրամ է, նույնիսկ չգիտեմ 8